Հայաստանում քրիստոնեության ընդունումից հետո իթիվս այլ արվեստների բուրըն ծաղկում ապրեց նաև ճարտարապետությունը, որը նոր գաղափարախոսություն ուներ իր հիմքում։ Հենց այս շրջանում մշակվեցին հայկական ճարտարապետական մտածողության հիմնական դրույթները, որոնք դարձան հետագա դարերի ճարտարապետության հիմքը։ Մենք հիմա գտնվում ենք Հաղարծին համալիրում, որտեղ մի քանի դարաշրջանների ժամանակների կառույցներ են տեղապաշխված իրար կողքի, եւ այդտեղ գտնվում են նաեւ ավարտուն տեսք ունեցող հայ միջնադարյան կառույցների այն տիպերը, որոնք որ արդեն ավարտուն ձեր տեսք են ընդունել։ Որոնց ծագումաբանությունը սկսվում է դերևս 4-րդ դարից, քրիստոնեության ընդունելության ժամանակներից սկսած, որտեղ ասենք թե քրիստոնական պաշտամունքը իրեն համար ոնց որ գտավ այնպիսի կառուցողական, այնպիսի տիպ, որը պետք է արդարադեր տվյալ դարաշրջանի, տվյալ գաղափարախոսության խորհրդանիշը։ Այդպիսի կառույցները 4-րդ դարում եղան բազիլիկ տիպի կառույցները, որոնք միանև կառույցներ էին, սխեմատիկ մարտաձև մարմնաձև ունեն, որոնց գլխամասը դուրս է ցցված այդ ուղանգյուն մագերեսից։ Այդպիսի կառույցները միանև բազիլիկաներ էին կոչում, որոնք շատ հարմար էին մարդ Աստծո պաշտամունքի խորհրդանիշ դառնալու համար։ Հետագայում այդ կառույցները, միանև կառույցները դառան եռանև տիպի կառույցներ, այսինքն բաժանվեց նեֆերի, կենտրոնական նեֆը ավելի լայն էր եւ կողքերից նեղ նեֆերն էին, ստացվեց երրորդության գաղափարը։ Այդպիսի կառույցներն են Քասաղիկ բազիլիկան, Տեկորի տաճարը, որոնք նվիրված էին Սուրբ Երրորդության գաղափարին, այսինքն կենտրոնական մասում Աստծո գաղափարն էր կարծես թե արդահայտում, կենտրոնական նեֆը, մեծ նեֆը, որ ավելի բարձր էր, կողքերից երկու նեֆերը ցույց էին տալիս Սուրբ Հոգին եւ Քրիստոսը կարծես թե։ Եվ հետագայում այդ տիպը, այդ ձևը, որը մարդանման Աստծո պատկերն էր, որպես Աստծո տուն, Աստծո տաճար, իրանց ձևով ու ֆորմայով, հետագայում նրանք ավելի կենտրոնացվեցին ավելի այն շրջանի վրա, որոնք ավելի շատ հոգևոր բնույթ էին կրում, ասին սկսած արդեն 7-րդ դարից, ասենք ավանատիպ կառույցները կամ ասենք հրիպսիմեատիպ կառույցները արդեն քառակուսու մեջ էին ամփոփված, այդ գլխամասը չեր երևում, կողքերից արդեն ավանդատներ առաջ եկան եւ ամբողջ հատակագծաձևը կառուցվեց ուղանգյուն մագերեսի մեջ, որոնց ասենք ճակտոններից նկատելի են դառնում այսպիսի ներսնգած հատվածներ, երանգյուն հատվածներ կան այդ մասերում, որոնք որ ցույց էին տալիս էլի խաչաձևությունը իրեն ներսին, ներսի կոնստրուկցիայով, եւ դրսից նշաններ էին առաջ գալիս, որոնք որ արդեն պատի հարթությունը եւ հետարքիր էր դարձնում եւ նաեւ այդ խորհուրդն էր պահոնակում իրան մեջ, ասենք խաչաձևությունը եւ ներսից էր նկատելի, որը հիմնական կոնստրուկցիան է դառնում հետա այդ տարերում, եւ դրսից էլ նկատելի էր ուղանգյուն մագերեսի մեջ նույնիսկ խաչաձևությունը նկատելի էր դառնում։ Այսինքն խաչաձև կառույցները դա այն ժամանակն եղավ, երբ որ մարտաձևությունից անցում եղավ դեպի, ասենք, պաշտամունքը, դեպի այդ սիմվոլ, դեպի այդ խորհրդանիշը։ Քրիստոնեական պաշտամունքը, երբ արդեն որոշակի չափով ձևավորվեց որպես պաշտամունք, ընդունվեց հասարակության կողմից, արդեն պաշտամունքի խորհրդանիշը դարավ հատակագծի ձևի կառուցումը։ Այսինքն խաչաձև կառույցները հանդես եկան, որոնք հայտնի են, ասենք, ոչ մինչև 7-րդ դարի շրջանում կան, ասենք, Արտիկի Լմբատը, ասենք թե Թալինի եկեղեցի կա, փոքրիկ եկեղեցին, կամ ասենք Կարմրավորը աշտարակի, որոնք խաչաձև, ուղղակի խաչաձև ծավալ հատակագծ ունեն, եւ այդ խաչաձև ծավալի վրա դրված է գմբեթը, որը այդ ժամանակ արդեն հոգու խորհրդանիշ էր, ինչպես Գրիգոր Լուսավորչի երազն էր, որ ասում էր տեսավ թմբուկը, մարտիրոսներն էին, այդ կամարները եւ այլն։ Այսինքն այդ երազի նկարագրությունը հենց կենտրոնագմբեթ կառույցներն էին, որոնք որ քրիստոնեության հենց առաջի օրվանից արդեն Գրիգոր Լուսավորչը արդեն գիտեր դրա մասին, ներկայացնում էր որպես այդպիսին։ Չնայած այդ մինչև այդ դարը այդպիսի կառույցներ չկային, հետագայում արդեն 7-րդ դարում ձևավորվեց այդ կառույցի տիպը, որոնք արդեն այն շրջաններ, որ երրորդությունը արդեն հաղթանակ էր տարել, քրիստոնեությունը հաղթանակ էր տարել, եւ այդ հաղթանակած, ասենք, այդ կրոնի տեսակը արդեն հիմնավորվեց, դրվեց հոգու գաղափարի վրա։ Հենց հոգու խորհրդանիշը արդարադրող գաղափարը թմբուկն է, գմբեթն է, որը դեպի հենց մտնում ես եկեղեցի, անմիջապես կապվում ես տիեզերքի հետ, ոնց որ երկինքի հետ ես կապվում,
ամիջապես հայացքով դեպի երկինք ես նայում, թմբուկ գմբետն ես տեսնում, որը ամիջապես կապ աստեղծում մարդ աստվածի հետ, ոնց որ մարդ աստծո հետ կապ աստեղծում, այդ կապն է, որ կենտրոնագմբետ կառույցների մեջ դրվեց ամենաուժեղ խորհրդանիշը դրվեց, որպես այդպիսի, որտեղ ցանկացած երևույթ, ցանկացած տիպ, իրեն ցանկացած էլեմենտներով այդ խորհրդանիշների բացադրությունը պետք է լիներ անպայման։ Եթե ասենք նույնիսկ, եթե խորանը 3 հատ լուսամուտ էր արվում, այդ ավանատիպ կամ ասենք հրիպսիմիատիպ կարեսներում 3 լուսամուտներ կար, այդ 3 լուսամուտները փաստորեն ոնց որ արդարացվեց Ուստինյանոսի երազով, որ դա երրորդության խորհուրդն է, որ 3 կողմից լույս աննում խորանի այդ մասում, ասենք միանում են այդ 3 լույսի խորհուրդները, ասենք քրիստոնեությունը իրեն ամբողջ այդ մտածողությունը, փիլիսոփական մտածողությունը ամենից սիմվոլացրեց արդեն տաճարի մեջ, որպես աստծո տուն, աստծո տեղ, վրան, տաճար, խորան, այդպես ասած, որպես մարդ աստծո տունն էր այդ։ Այդ խորհուրդը անպայման պետք է լինեին այդ բոլոր հասկացությունները, ըմբռնումները հատակաձևից հետո արդեն պետք է դառնար կոնստրուկցիա, ծավալ։ Այդ անցած ճանապարհը, քրիստոնեության ասենք մտածողության անցած ճանապարհը, որը առաջին 4-րդ դարից մինչև ասենք 7-րդ դար, ապա ավելի ուշ 13-րդ դար, կարծես թե ձևավորվեց, ավարտվեց որպես ավարտուն կոնստրուկցիա, երկիր հող գաղափարանշանով ուղանգյուն կամ քառակուսի մակերես ունեցող տարածք է, հիմքում կենտրոնում խաչաձև ֆորմայով, ասենք խաչաձև տեսք ունեցող ներքին հորինվածքով, եւ դրսից այդ կառուցվածքը խորհրդանշող նաեւ իրենց տեսքով, ասենք թե նշաներով, ասենք խորենգազ նշաներն են, որոնք որ գալիս են ցույց տալու, այն որ ներքին խաչաձևություն նաև արդակին խաչաձևություն ունի։ Ի սկզբանե հայկական քրիստոնյա եկեղեցիները դրանք արդեն ասվեցին, որ դրանք բազիլիկ եկեղեցիներն էին, որոնք հետո փոխարինվեցին երակ խորան, քառախորան գմբեթավոր տաճարներով, բայց գմբեթավոր տաճարի ստեղծումը ավելի շուտ որոշակի հոգևոր սկզբունքի հետ էր կապված, հիմնականում տաճար մտնող մարդու հոգևոր գաղափարախոսության հետ, որը որ կարողանար մտնել մի այնպիսի ճարտարապետական կառույց, որտեղ հոգևոր մի այնպիսի մտնոլորտ լիներ, որը ինքը կարողանար կապվեր Աստծու հետ։ Այդ գաղափարախոսությունը հենց հիմքում դրված էր Սուրբ Հոգու գաղափարախոսությունը, Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգի, եւ նման գաղափարախոսությունը ստեղծեց ճարտարապետության մեկ այլ տիպ, որտեղ մարդը մտնելով նման ճարտարապետության մեջ ինքը իրեն շատ ավելի ճնշված, այսպես ասեմ, ճնշված չէր զգում, եւ նրա հոգին ազատ կարողանում էր ճախրել նման տաճարի մեջ, եւ ինքը կարող էր դիմել առաստված, եւ ինքը իր հոգու հետ ավելի ազատ լիներ։ Նման հոգևոր խորհուրդները բերում էին նաև ճարտարապետական ձևերի որոշակի փոփոխությունների, նման փոփոխություններից էր նաև բեմը, մեր խորանը, որը արևելքում ունի նաև պատուհան։ Ինչ էր խորհուրդը նման պատուհանի, որ արևելքից դուրս եկող լույսը անպայման պետք էր ընկներ բեմի սեղանի վրա, որտեղ որ դրված էր Աստվածաշունչը, որովհետև Աստվածաշնչում Աստված ասում էր՝ ես եմ լույսը, եւ մենք, քանի որ հայերս մեր հավատքով շատ ավելի հավատարի մենք մնացել Աստվածաշնչին, կարծում եմ, որ այդ խորհուրդը շատ լավ կատարում էինք, բայց անցած դարի կեսերից սկսած մեր եկեղեցիական բեմերի մեջ որոշակի փոփոխություններ երևացին, դրանցից օրինակ, եթե այսօր մենք նայելու լինենք, կտեսնենք, որ մեր բեմի վրա մենք ունենք սեղաններ, որոնք շատ փոփոխված են, այսինքն փոքր ճարտարապետական ձևերը որոշակի փոփոխություններ կրեցին կապված հոգևոր մտքի, հոգևոր փոփոխության հետ։ Բեմի սեղանների վրա մենք այսօր ունենք տիրամոր նկարը, որը շատ տեղերում փակում է լույսի լույսը, եւ փաստորեն այստեղ գաղափարը անտեսվում է, լույսի գաղափարը։ Ամեն մի
մտածողություն, ամեն մի ֆիլիսոփայական կատեգորիա, որ նոր գալիս է որպես պաշտամունք, որպես ֆիլիսոփայություն, ինքը բերում է իր ձևերը, իր տիպերը, ոնց որ ասած, եւ ինչքան կատարյալ է այդ տիպը, ինչքան նույնացած են այդ գաղափարախոսությունը ու տաճարակերպը կամ ասենք այդ պատկերման կերպը, ինքան նույնացած են, որ արդեն միաձուլվում են, դառնում են միաձուլ եւ այդ կատարելությունը, որ մենք տեսնում ենք մեր հուշարձաններում, այդ միաձուլության խորհուրդն է, որ միացել են այնպես, որ այդ 4 տարերների ճանաչողությունը, բնության, այդ փիլիսոփայությունը, այդ մարդ Աստծո, ասենք թե փիլիսոփայությունը, իր ներկայացրած աշխարհի պատկերը, բոլորը միահյուսված են մի տեղում եւ բոլորով հանդերձ քեզ տանում է դեպի տիեզերք։ Հայկական ճարտարապետական ձևերը շատ համահունչ են կոնստրուկտիվ լուծումների հետ, որտեղ ամեն մի էլեմենտ, ամեն մի դետալը որոշակի նպատակի է ծառայել եւ նույնը նաեւ բեմը, խորանը, բեմի սեղանը, պատուհանները, մկրտարանը։ Ճարտարապետական տիպերի փոփոխությունները բերեցին նաեւ որոշակի փոփոխություններ, նման նաեւ գաղափարների փոփոխություններ, օրինակ 7-րդ դարում արդեն Զվարթնոցի տաճարում մենք տեսնում ենք նման գաղափարախոսություն, իհարկե, որտեղ Զվարթնոց բառը ինքը նշանակում է զվարթուններ, հրեշտակներ, որոնք գաղափարախոսությունը ինքը դաջված է կարծես թե արծիվների վրա, որոնք իրենց թևերի վրա տանում էին այդ ամբողջ երահարկ տաճարը, եւ Զվարթնոցը իր ճարտարապետական ձևերով ու լուծումներով, կոնստրուկտիվ լուծումներով շատ կարևոր նշանակություն ունեցավ հայկական ճարտարապետության հետագա ճարտարապետական ձևերի ստեղծմանը, եւ իր հետևից ստեղծվեցին մի շարք նմանատիպ տաճարներ, որոնք անվանվեցին արդեն Զվարթնոցատիպ տաճարներ՝ Իրինդը, Զորավարը եւ այլը։ Որոշակի գաղափարախոսությունը ստեղծեց նման տիպը, տաճարի տիպը, եւ այդ տիպի ծակումը արդեն ինքը գաղափարի հենքի վրա ստեղծեց նաև նոր կոնստրուկտիվ լուծումներ։ Փաստորեն արևելյան կողմում խորանն է, գլխամասն է, մարդու գլխամասն է, ոնց որ ասած, Աստծո գլխամասն է, որտեղ կատարվում են բոլոր արարողությունները։ Այստեղ կատարվում է ծեսերի հիմնական գործողությունը եւ այլն, այսին այդ գլխամասն է, որտեղ որ այդ պաշտամունքի հիմնական խորհուրդն է կրում։ Երկու կողքերից ավանդատներն են, փոքրիկ ավանդատներ են։ Այստեղ դիվադեպում 4-ները որպես առանձին սյուներով հանդես չեն եկել, ինչպես մյուս կառույցներում, որոնք 4 ավետարանիշների խորհուրդ ունեն։ Դիվադեպում սա միասնականի ձևով, այսինքն կպած է պատին, սյուները առանձին չեն, եւ էլի խաչաձև տեսք ունի հիմքում։ Մարդը միանում է կառույցին, ապրում է որպես այդ տաճարի խորհրդի մեջ ամտում, ապրում է իր հետ միասին։ Դրանով են հենց հայոց տաճարները գեղեցիկ, բազմաթիվ երկրներում կան տարբեր տիպի կառույցներ, ասենք գոթական տիպի ճարտարապետությունը կամ ռուսական ճարտարապետությունը, եթե վերցնենք, այնտեղ ուրիշ տպավորություն է թողնում։ Գոթական ճարտարապետության մեջ մարդը դառնում է փոքրիկ չնչին մի էակ, այդ հզորության, այդ բարձրության, այդ ծավալների հաշվից այն փոքրանում է մարդը, կարծես ոչնչանում, իսկ մեր տաճարներում մարդը միանում է Աստծուն։ Կառույցներին կից, հիմնական տաճարին կից ունեին գավիթներ, որոնք բաց գավիթներ էին, այսինքն սյունասրահ էր, ինչպեսին ասենք եղել է դեկորի տաճարում, որոնք որ ունեին փոքրիկ խորաններ, որտեղ դեռ չհավատացյալ մարդիկ կարող էին այդտեղ գնալ եւ աղոտ կնել, իրավունք չունեին մտնել տաճար, այսինքն առաջի քրիստոնեական կառույցը մտնում էին նրանք, ովքեր ընդունել էին քրիստոնեությունը։ Հետագայում այդ գաղափարը, երբ որ համընդհանուր դարավ, այսինքն բոլորը քրիստոնեությունը ընդունեցին, այդ գավիթների, այդ բաց գավիթների կարևորությունը վերացավ, անհրաժեշտությունը վերացավ եւ հետագա դարերում նման տիպի կառույց արդեն չի հանդիպում։ Եւ դրանց փոխարեն արդեն 13-րդ դարում, 12-13-րդ դարերում ծնվեցին նոր տիպի տաճարներ, նոր տիպի կառույցներ, որոնք անվանվեցին գավիթներ, արդեն որոնք 4 սյուների վրա էին տեղավորվում, խաչվող կավարների համակարգով կառուցվում էր մի երթիկավոր, այսպիսի կառույց էր, երթիկավոր բացվածքով կառույց էր, որոնց որ հիմնականում ծառայում էին որպես իշխանների եւ ասենք վարտապետների թաղման տեղ,
որպես գերեզմանոց էր հանդես գալիս։ Եվ այդպիսի տաճարները, այսպիսի կառույցները հիմնականում այդ դերը ընդունեցին եւ դրանք իրավունք չունեին, ասենք որպես ասենք պաշտամունքային ծեսի տեղ հաշվելու։ Եթե ուղղակի այդպիսի խորհուրդ էր կրում։ Դեր դրանք ից էին հիմնական տաճարին, նրանց մուտքի, արևմտյան մուտքի մասում էր կառուցում այդ տիպի կառույցները, այդպիսի գավիթները։ Եվ տարբերությունն էր, որ ասենք թե թաղել կամ մահացած մարդուն կամ սրբացած մարդուն թաղել նորից այդպիսի տակ կամ եկեղեցու ներսում, դա բացարձակ արգելված էր, հատուկ կանոնով արգելված էր, քրիստոնեական կանոնով արգելված էր, քանի որ ես ինչպես ասացի, այդ տաճարները սրբացած մարդու սխեմատիկ մարմնաձևի վրա են կառուցվում, որպես այդ տվյալ սուրբ մարդու տաճար, որպես տուն, տեղ, ոնց որ այսպես ասեմ։ Հետևաբար նման տիպի թաղումներ արգելված էր բացարձակապես հիմնական եկեղեցու ներսում։ Դրա համար այս տիպը առաջ եկավ, գավիթների խորհուրդը նաև նրանում էր, որ առաջ եկան խաչվող կամարների համակարգը, որոնք, որ ասենք, կամարները հատվում են, խաչվում են, ձևը, այդ խաչվող կամարների ձևը, հետագայում ծառայեց որպես, ասենք, թե նոր տիպի կառուցների ստեղծման, հատկապես գոթական տիպի ճարտարապետության մեջ, հիմնականում կառուցվել է ամբողջ այդ տաճարները ձգված խաչվող կամարների վրա և առաջացրեց փաստորեն նոր տիպ։ Եվ աշխարհը գրեթե ընդունում են, որ այդ նման տիպի կառույցների առաջացումը ծագել է հայկական այս տիպի կառույցների այդ խաչվող կամարների համակարգից, ասենք գավիթների համակարգից առաջացած կամարային ծածկի հետևանքով։ Այդ տիպը, այդ խաչվող կամարների համակարգան կիրառվեց ժամանակից մեր Երևանում կառուցված, նոր կառուցված եկեղեցու Գրիգոր Լուսավորչի տաճարի կոնստրուկցիայի մեջ այնտեղ էլ այդպես խաչվող կամարներ են, ձգված մեծ թռիչներով խաչվող կամարները, որի հատման կետի վրա գմբեթ է դրված։ Իսկ մենք, ինչպես ասացի, այդ տիպի կառույցները հիմնականում համարվել են իբրև գավիթներ, որտեղ որ թաղման ծեսեր են կատարել, թաղումներ են կատարել։ Նման տիպի կոնստրուկցիա թվադեպքում օգտագործվել է այդ գավիթների համակարգի կառուցման համակարգը օգտագործվել է այս նոր տաճարում, որի վրա գմբեթ է դրվել և դարել է որպես եկեղեցու տիպ, եկեղեցու կերպար նոր որակով, նոր մտածողությամբ։ Բայց իմ կարծիքով նման մոտեցումը ճիշտ է, կոնստրուկտիվ հետարքիր տեսք ունի, բայց իրականում մեր եկեղեցական համակարգի, ասենք տաճարաշինության կամ իր ծակումաբանական խնդիրներով կարծես չի բավարարում այդ խնդրին։ Արդակին տեսքով բավարարվում է, բայց ներքին կոնստրուկցիայով ավելի գավիթային է իր կառուցվածքը։ Ինչ վերաբերում է ժամանակակից եկեղեցաշինությանը, կարծում եմ, որ նման եկեղեցաշինական կառույցներում հոգևոր գաղափարը որոշակի չափով անտեսված է, որովհետև շատ կարևոր է նախ ուսումնասիրել և հոգևոր առաջնորդների հետ խնդիրը դնել, թե հայկական եկեղեցին իր հոգևոր գաղափարախոսության ինչպիսի փոփոխություններ է կրել, որոնք են այդ փոփոխությունները և նրանք ինչ ձևով են արտահայտվելու ճարտարապետական ձևերի, ճարտարապետական փոքր ձևերի մեջ։ Իսկ օրինակ նման մի ժամանակակից եկեղեցի կառուցվել է Երևան քաղաքում Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, բայց կարծում եմ, որ նրա հիմքում չի դրվել եկեղեցու կառուցման գաղափարախոսություն, այլ դրանով նա ավելի շատ հեռացել է եկեղեցուց, որովհետև ինչքան ես տեսնում եմ, իր հիմքում դրված է եղել ոչ թե եկեղեցին, այլ դրված է եղել գավթի ճարտարապետությունը, և այդ պատճառով էլ նման եկեղեցին չի կարողացել ստանալ խորան, չի կարողացել ունենալ բեմ, որը և չի կարողացել կազմակերպել այն մթնոլորտը, որ անհրաժեշտ է եկեղեցուն, այսինքն մի միջավայր, որտեղ մարդը կարողանար ազատ լիներ իր մտքի, իր հոգու հետ, կարողանար տրվել իր հոգու խոսքին, մատուրը եկեղեցուց առաջ չի դրվել։ Դա նորից Սուրբ Գրիգոր Լուսավորիչում դա երևում է, որովհետև մոտենում եք եկեղեցուն և առաջ
առաջի պլանում դրված են մատուրները ու հետո նոր գալիս է եկեղեցին։ Սրանք իհարկե մեկնաբանումը պիտի տա ոչ թե ճարտարապետը, այլ սա մեկնաբանումը պիտի տա եկեղեցին, որովհետև նորից եմ ասում, ամեն մի եկեղեցու կառուցման մեջ դրված է խորուրդը, հոգևոր խորուրդը։ Մենք միանում ենք այդ տարածքի հետ, այդ ժամանակի հետ, աստվածային խորհուրդների հետ։ Որովհետև ժամանակակից մտածողության մեջ, ասենք թե նման խնդիրները կարծես բացակայում են, կորցրել ենք այդ գաղտնագիտական կամ տիեզերական գիտելիքները, իսկ այդ ստաճարները սկսած քրիստոնեական ժամանակից, սկսած նույնիսկ հեթանոսական ժամանակներից, դրանք որոշակի կետեր են, որոնք որ կապ ունեն ոնց որ տիեզերական ժամանակների և տեղանքի հետ, որի մեջ էներգետիկ դաշտեր գոյություն ունեն, որ այդտեղ մարդը իրեն լավ ազգում և իրեն ժամանակը կարծես թե կորած, ոնց որ ասեն, կորցնում է այդ ժամանակի զգացողությունը և ապրում է այդ նախորդ ժամանակների խորհուրդով։ Քրիստոնեական գաղափարախոսության ողջ էվոլյուցիան է արտահայտված հայ եկեղեցական պաշտամունքային ճարտարապետության մեջ։ Այս ճարտարապետությունը համոզիչ է նրանով, որ բոլոր կառուցողական լուծումները ունեն թե կոնստրուկտիվ, թե գաղափարախոսական լուրջ հիմնավորում։